Հարգելի գործընկերներ, նախ եւ առաջ ուզում եմ բոլորի շնորհավորել Երևանի թիմ նոր օրենքի ընդունման կապակցությամբ։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն անձանց, ովքեր որ մեծ ներդրում են ունեցել այս գործընթացում եւ մասնավորապես ձեզ, պարոն Մարգարյան, մեր իրավաբանական վարչությանը, մեր բոլոր այն վարչություններին, ովքեր որ ինտենսիվորեն աշխատել են այս օրենսդրության վրա եւ հետեւապես քաղաքաշինության եւ հողի վերահսկողության վարչություն, հասարակական կարգի պահպանության ծառայություն, որը շուտով վերանվանվում է, նոր ծառայություն է դառնում, սիրելի վարչական շրջանների ղեկավարներ, այլևս ես չպետք է լսեմ եւ տեսնեմ բացատրություններ, թե ինչու որևէ մի շինարար պատշաճ կերպով չի իրականացրել իր կահավորումը, որովհետև հիմա ձեր ձեռքին կան գործիքներ, որպեսզի ամբողջ քաղաքով դուք կազմակերպեք, որ բոլոր շինհրապարակները պատշաճ կահավորված լինեն, հագեցած լինեն փոշու պաշտպանիչ ցանցերով, ջրի թնդանոթներով եւ օդի որակի չափիչ սարքերով։ Որևէ արդարացում, որևէ բացատրություն մինչև տարվա վերջ, ձեզ ժամանակ, տրամաբանական ժամանակ եմ տալիս, այլևս ընդունելի չի լինելու, որովհետև այնքան գործիք կա, նախ տուգանքների թվերն են ահռելի մեծ եւ վախենալու, էլ չասեմ մինչև իսկ կասեցում կարա տեղի ունենա, ճիշտ եմ հիշում, պարոն Մարգարյան։ Հիմա հետևապես, հարգելի գործընկերներ, ես քաղաքում մինչև տարվա վերջ չտեսնեմ մի շինհրապարակ, որը խնդրահարույց է։ Մարդիկ քաղաքում չտեսնեն մի շինհրապարակ, որը խնդրահարույց է։ Եվ հետևապես, պարոն Մարգարյան, մենք ինչ որ կառուցակարգեր նոր ընդունելու ունենք, ավագանու որոշում, բան որ այս որոշումը դե որ չկար, հələ բան տենց չէինք կար, այդ ունենք տենց բաներ։ Պարոն քաղաքապետ, որոշակի իրավական ակտեր ենթաօրենսդրական, այդ թվում ավագանու որոշումներ, քաղաքապետի որոշումների անհրաժեշտություն ունենք, բայց դա սեղմ ժամկետում նստաշրջանը հենց Սեպտեմբերին։ առաջին նիստին, սեպտեմբերին կունենանք։ Հրաշք։ Շնորհակալություն։